Կգնամ ես երկու օրը, մենակ ոչ մեկին չասես, որ ստեղ եմ։ Ես իմ տունն եմ եկել։ Սա քո տունն է, սա քո սենյակն է, բայց հասկացի, ես Արամի հետ կխոսեմ, խնդիր չի լինի, էլի կմնաս տանը։ Դպրոցից եմ գալիս, ուզում եմ ես նորից գործի ընդունել։ Կարո՞վ, հանդիպեցիք։ Այս պահին ոչ մեկը չգիտի, թե ուր է։ Պարսկաստանի Արսենը մի բան ասաց, որ որոշեցի ասեմ քեզ։ Հիմա ինչ որոշում է կայացնում եք սխալը արնելով։ Ես սխալը արել եմ։ Քո մեջ դու ինձ ես մի անգամ ես դարպասներից դուրս եկա ու խոստացա, որ էլ երբեք չեմ մտնելու ներս։ Երկրորդ անգամ եմ դուրս գալիս։ Բայց ես վերջինն եմ։ Ես ամեն ինչ տեսնում եմ, մամա։ Ամեն ինչ։ Մամ, դու չես ուզում, որ Սոֆան խոսի, որովհետև դու վախենում ես։ Պապա, ես զգում եմ, որ խիղճը ծանրացել է։ Ռոզի, դու հիմա մի արի մորդ հետ։ Դու մնա, որովհետև քեզ փնտրում են։